Get ready with me։ Հունիսը վերջացավ, ես առաջին անգամ եմ Get ready with me նկարում, ու ընդհանրապես վիդեոներ այս ամսվա ընթացքում չեմ հասցրել նորմալ նկարել, բայց ես ունեմ իմ պատճառները, իմ զբաղվածությունը։ Ասենք ամբողջ հունիս ես երևի մի երկու անգամ եմ տանից դուրս եկել, ուղղակի ընկերուհիներս տեսնելու համար, ինչ որ ժամանակ անցկացնելու, ուրիշ ոչ մի պատճառ ես չեմ ունեցել, ուղղակի տանից դուրս գալու համար, ամառ վայելելու համար։ Նու ոնց որ չեմ հասցրել դեռ զգամ, որ վայ, ամառ ա սկսել, վայ, ինչ որ ազատ ենք բան, բայց չեմ էլ բողոքում։ Օրինակ, այս պահին պատրաստվում եմ, որպեսզի գնամ TOEFL-ի, որը եւս իմ զբաղվածություններից մեկն է հանդիսանում, որովհետեւ հունիսի սկզբից սկսել եմ անհատական TOEFL պարապել։ И это отнимает много времени, ես ձեզ ասեմ, բայց ես հենց դա ուզում եմ արագ մի քանի ամսում պարապեմ, հանձնեմ, որ երկար չընկնեմ, չգնամ կես տարի, մի տարի պարապեմ ընդամենը մի քննության համար։ Ու պլյուս այսօր պապայիս ծնունդն է, երեկոյան պլանավորում ենք ընտանիքով գնալ ռեստորան, կաֆե, ոնց որ չի նշում պապան իրա ծնունդը, տենց ընտանիքով գնանք, մեր համար ընթրենք, ժամանակ։